Խստի վարկելվում է կովերին անցնել այգու միջով։ Նման ցուցանակի կարելի է հանդիպել Կուրսկի հրապարակի հարակից այգում, որը նաև զգուշացում է։ Վարչական պատասխանատվության կենթարկվեն նրանք, ովքեր կխախտեն սահմանված նորմա։ Այս տարածքը ժամանակին իսկապես ծառայում էր որպես արոտավայր։ Թաղամասը լինելով քաղաքից կտրված երկար ժամանակ չէր հետաքրքրել որևէ մեկին։ Այսօր արդեն այստեղ կովեր չեն արածում։ Ռուսաստանի Դաշնության Կուրսկի երկրամասի կողմից հիմնված հրապարակը բարեկարգված է եւ հանգստի ու ժամանցի հիանալի վայրի է վերածված։ Նախկինում պարզ բանորը սպես չէր, այստեղ մի շատ լավ է երեխեք իրաց զբաղմունք ունի, բան ունի։ Գնում գալիս են, ուղղակի հետաքրքիր բան չկան դեր, ոչ սկամեկի կար, ոչ խաղա հրապարակ կար, ոչինչ չկար, հիմա շատ լավ է։ Ոչ մի բան չունենք մենք, երկրաշարից հետո ոչ մի բան չեն տեսել մեր սերունդը։ Թողային նվագախում, գույնսկուն փուչիկներ, պարող փոքրիկներ, Կուրսկի հրապարակում տոներ այսօր, նրանց համար տեղադրվել են տարբեր խաղեր։ Շատ լավ է, շատ հաճելի է, երեխաների համար շատ լավ բան եք պատրաստել, փողոց չեն պահել, նմեսեղ հետաքրքիր է, այգու պես բան է։ Ուրախություն, իրան շփտություն, բարի երջանկություն, երեխեքին ուրախացել են շատ։ Լավ է, մանկապարտեզից ծսկուկան երեխեքը կխաղան, այն վաղ թափ տպած է, զիբիլը շատ է, իսկ հիմա շատ հաճելի է մտնել խաղալը, երեխեքը շատ կսեն ամեն օր, մանկապարտեզից ծս գալ ու ժամը մեր գուս խաղան, նոր տուն կուկա։ Ճիշտ է, մի փառք ասու, ամեն ինչը նորմալ մարդիկ սարքել են, որ երեխեք իրանց մարը լավ զգան, մեզերն էլ հետները։ Կարոսեր նոր տերել են, դասերից հետո կուկանք ստեղ խաղանք։ Փոքրերից գուցե ավելի շատ ուրախացել էին մեծերը, քանի որ երեխաների թեկուզ և ժամանակավոր զբաղվածությունն ապահովող այս վայրը թեթևացնելու է նաև հենց իրենց հոգսաշատ առօրյան։ Մարինե Թիրբինյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։